Ասում են տղամարդիկ ու կանայք պետք է տարբեր լինեն իրար սիրելու համար, նման լինեն միմյանց հասկանալու համար։ Երբ կա սեր ու երբ երկուսը նայում են մի ուղությամբ, ամեն ինչ ստացվում է։ Խոհապիլի սոփայական այս մտքերն անցնում է երկրորդ պլան, երբ քննարկման թեման փողն է։ Ով է ընտանիքում աշխատավարձ ստանում և ով է տնորինում այդ աշխատավարձը, ում ծախսերն են ավելի շատ և վերջապես կանայք, թե տղամարդիկ են ավելի տնտեսող։ 200,000 100-ի սահմաններում 115,000 63,000 Աշխատավարձի սպասում են բոլորը, հասարակաքաղաքացուց մինչև ազգային ժողովի պատգամավոր, բայց տարբեր են եւ ծախսելու նպատակները եւ եկամուտի աղբյուրները։ Որպես աշխատավարձ 400,000 գումարած 50,000 պատգամավորի գործունեության ծախս։ Դասավանդում եմ Արցախի Պետական Համալսարանում, կեսդրույքով աշխատում եմ Շուշի տեխնոլոգիական համալսարանում, մոտավորապես 110, 120, 115, 20 ցուլիկ, ցուլիկ են ասում Արցախում, հա, վերցրել եմ եւ իմ աղդամում հետագայում նաեւ նարեշտարում բիզնեսը ինչա դրանք էի։ Մեր ընտանիքի 4 հոգուց բաղկացած ընտանիքի շնչային եկամուտը մոտավորապես կազմում է 80,000 դրամ։ Ներկա պայմաններում իմ աշխատավարձի մակարդակը ավելի բարձր է, բայց ես դրան որևէ նշանակություն չեմ տալիս, քանզի կարևորում եմ այն հանգամանքը, որ իմ ամուսինը ևս շահագրգռված է, որպեսզի իր եկամուտի աղբյուրները դիվերսիֆիկացնի, այսինքն ունենա ոչ միայն աշխատանքային գործունեությունից ստացվող եկամուտներ, այլ նաև ոչ աշխատանքային։ Մարդիկ տարբեր են, ոմանք աշխատում են, ոմանք ոչ, և որպես կանոն չաշխատողների գերակշռող մասը կանայք են։ Կանայք, ովքեր թեև չեն աշխատում, բայց տնորինում են ամուսնու աշխատած, բայց ընդհանուր գումարը։ Տեղ կա, օրինակ, ամուսինն անում եւ շատ նորմալ է։ Բայց վերամուսինը ամբողջ կյանքը մը ոչ շուկա գիտի, ոչ խանութ։ Ամբողջությամբ գումարը տալիս է կնոջը։ Այո։ Սույն ձիչ համ պետք կանոն անգամ վերցնում է։ Դրա մի մոտ ալինում։ Ձեր մոտ է։ Ձեր մոտ արա, որտե ես աշխատում ու վсё։ Տան հոգսերը կինն է հոգում։ Աշխատավարձը ինքը պիտի տնորինի։ Այո։ Բայց տղամարդը պիտի ունենա նաև իր հասույթը։ Ես եմ շատ ծախսում, բայց ընտանիքիս վրա, ոչ թե իմ վրա։ Տանը հավասարապես հոգում ենք խնդիրները եւ ում որքան որ անհրաժեշտ է, բաշխվում է ըստ անհրաժեշտությամբ։ Արդ չենք տալի, որ կասկածի ասի, ես քան ինչի վրա գնաց։ Մեր ընտանիքում հիմնականում ես եմ կառավարում, իհարկե փոխհամաձայնեցված կարգով ամուսնու հետ միասին, բայց կարծում եմ բոլոր ընտանիքներում պետք է հիմնական այդ դերակատարությունը իր վրա վերցնի ընտանիքի կինը, եթե կինը ճիշտ կազմակերպում է, ճիշտ կառավարում է, ճիշտ ուղղորդում է, ապա տվյալ ընտանիքի բարեկեցությունը ավելի բարձր է լինում, կինը հակված է ավելի շատ ծախսեր կատարելու, կարծում եմ բոլոր ընտանիքներում եւս կանայք ավելի շատ են ծախսում, սպառվական ծախսեր են իրականացնում, բացի դրանից կանայք վիճակ են նաև ավելի օպտիմալ վարքագից դրսևորել, այդ առումով դրա համար եմ ես գտնում, որ ընտանիքում կինը ավելի առաջերտին պետք է ղեկավարի եւ որոշի եկամտի որ մասն է ուղղվում սպառվական ծախսեր կատարելու, իսկ որ մասը խնայողությունների իրականացմանը։ Ամեն ամիսա 300,000-ով պիտի սահմանափակեն, որը մեկին չեմ սիրում հարցնել, ինչ ես անում, ինչքան ես ծախսում։ Համարյա բոլորի դրամական եկամուտներն այս ապարատի մեջ են, բայց կար ժամանակ, երբ փողը պահելու ամենաապահով տեղը տան դարակների խորքն էր կամ էլ կիսուր մայրիկի գրպանը։ Ես իմ ստացածը տվել եմ իմ պատրոնիս, իմ կեսորս, ամբողջության, ամեն ինչ սիրտս ուզել ես էլ ես ամանչել եմ կեսուրիս անա ուզիմ։ Կիսուրի իր թոշակը ստանում էր, ինքը իր մոտ պահում, իսկ ամուսինս ինձ արտա։ Պլաստիկ քարտերի վրա է, բան, քանի որ վարկ։ Քանի հատ ունեք, ծույլ կտա։ Ասենք, մեկը երկու հատ։ Չէ, էս մեկը գոլդ քարտն է, էս մեկը Շուշի տեխնոլոգիական համալսարանի քարտն է, ստեղանոցում։
Սա էլ Արմենիա բանկն է, ազգային ժողովի պատգամավորի աշխատավարը։ Տանն դարակում։ Եվ հավասար բոլոր զգավենք օգտվեն։ Եթե խնայողությունները իհարկե մեծ բաժին կազմեն, հակված են, որպեսզի օրինակ ավանդ կատարենք եւ դրա դիմաց տոկոսային վճարներ ունենանք, բայց այս պահի դուրսիամ, քանի որ մենք բնակայինի համար վճարումներ ենք իրականացում, իր խնայողությունները հիմնականում ուղղվում է բնակարանային վճարումների մարմանը։ Ինչքան գումար է արձերն պահում ձեզ մոտ։ 9000 դրամա։ Հա։ Նորմալ ո՞տ է։ Ինչքան է այս քարտերը։ Երևի 100000-ի, 50000-ի։ Եթե չեմ սխալում, 25000 դրամի մոտ։ Հիմա բարձենք։ Խնդրեմ։ Ինքեմ 20000։ Այսինքն արձերն ա լինում հիմնական։ Ну, ես ինձ ավելի վստահ եմ զգում, եթե մոտ նորմալ քանակությամբ գումար լինում է։ Հիմնականում ամսվա կտրվածքը փորձում ենք պլանավորել, որպեսզի մինչև վերջ մեր ընտանյական բյուջեն ծառայի տվյալ ամսվա մեր խնդիրների լուծմանը։ Ես ընդհանրապես չեմ սիրում սպառողական պարտքի առաջացումը։ Փողը չարիք է, որի պատճառով ընտանիքներ, հարաբերություններ ու պետություններ են կործանվում։ Անկախ նրանից, ով է ընտանիքում աշխատում, ով է ծախսում այդ աշխատած փողը, թույլ մի տվեք, որ այն խաթարի ձեր ընտանիքի անդորը։